բուն նախագծին չի վերաբերում եւ ես անկեղծ ասած սպասում եմ մինչեւ պարոն Ղազարյանը դահլիճում կլինի, որ ասեմ այն ամենը, ինչ մտածում եմ։ Պարոն Ղազարյան, նայում էի քիչ առաջ ձեր հարցազրույցը, գիտեք, հարգելի հայրենակիցներ, որ մենք շաբաթ-կիրակի օրերին ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում այցելել էինք մարզեր եւ մասնավորապես այցելել էինք Գեղարքունիքի մարզ եւ Կոտայքի մարզ եւ ֆանտաստիկ ընդունելության էինք արժանացել մեր հայրենակիցների կողմից։ Հիմա նայում եմ, պարոն Ղազարյան, ասում եք, դե իրանց մարդիկ են հավաքել են վարչական լծակները օգտագործելով շոու են անում, լիքը խնդիր կա, ոչ մի բան չի արվել։ Ուրեմն նախ երբ որ դուք ինքներդ հաջորդ անգամ կգնաք օրինակ Վարդենիս, կարծում եմ այդ մարդ, չէ, այդ մարդկանց որ կհանդիպեք, իրանք ձեզ կասեն, իրանք վարչական լծակով են բերել, թե իրենց կամքով են եկել, բայց ես տարբերությունը ասեմ, ինչու համար են մարդկանց վերաբերմունքը լավ։ Որտեղ երբ որ դուք շուրջ 20 տարի օրինակ Զոլաքար համայնքի ղեկավարն եք, մանկապարտեզի շենքը օտարել եք ձեր մտերիմներից մեկին, հետո այդ մարդը վարձով տվել էր դա Վիվասել MTS-ին։ Մենք այնտեղ նոր մանկապարտեզ ենք կառուցել 2024 թվականին։ Ձեզ նախազգուշացում եմ հայտարարում, հանգիստ նստեք ու լսեք։ Շարունակեք, պարոն Թունյան։ Կամ 1.8 կիլոմետր խողովակաշարա քանդվել ու վաճառվել, ըստ էության հողերը մատնել վտանգի, այսօր այդտեղ նոր ջրամատակարարման համակարգ է կառուցում։ Ու այսպես բազում բաներ կարող եմ մի քանի ժամ թվարկել, այնպես որ հարգելի պարոն Ղազարյան, քաղաքացիների վերաբերմունքը հստակ է եւ այդ վերաբերմունքը հունիսի 7-ի ուշ գիշերը պարզ կլինի։ Շնորհակալություն։